Բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն բարձրագույն 80-ական հաստատությունը վճարովի համակարգում սովորող ուսանողներին հիանալի հնարավորություն է ընձեռում իր միջոցների հաշվին եւ հիմք ընդունելով վերջիններից բարձր առաջադիմությունը իրականացնել ուսումնական նպաստի ձևով ուսման վարձի մասնակի փոխհատուցում։ Բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն նշված նպաստը տրամադրվում է հետեւյալ կարգավիճակ ունեցող ուսանողներին։ Սոցիալապես անապահով ընտանիքների ուսանողներին առնվազն 30%, 18 տարին լրանալուց հետո առանց ծնողական խնամքի մնացած ուսանողներին մինչև 23 տարին լրանալը առնվազն 50%, 23 տարին չլրացած միակողմանի ծնողազուր միածնող ուսանողներին առնվազն 50%, մինչև 1 տարեկան երեխա ունեցող ուսանողներին առնվազն 50%, 3 եւ ավելի անչափահաս կամ 3 եւ ավելի ուսանող երեխա ունեցող ընտանիքների ուսանողներին առնվազն 30%, առաջին կամ երկրորդ խմբի հաշման դամ այդ թվում հաշմանդամ ազատամարտիկ ծնող ունեցող ուսանողներին առնվազն 30%։ Մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում մարտական հերթապահության մեջ ընդգրկված պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած ուսանողներին առնվազն 30%։ Սոցիալապես անապահով ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառված անապահովության 0 միավորից բարձր միավոր ունեցող ընտանիքների ուսանողներին առնվազն 20%։ Այլ կարգավիճակ ունեցող ուսանողներին, որը կարող է սահմանել բարձրագույն ուսումնական հաստատությունը։ Ուսանողական նպաստի ձևով ուսման վարձի մասնակի փոխհատուցում առնվազն 50%-ի չափով տրամադրվում է ուսանողական նպաստների համակարգում չընդգրկված 2 կիսամյակ մեջ առավել բարձր առաջադիմություն ցուցաբերած այն ուսանողներին, որոնք ուսանողական նպաստի ձևով ուսման վարձի փոխհատուցման համար անցկացված մրցույթի արդյունքում զրկվել են նպաստի իրավունքից մինչև 0.1 միավոր տարբերությամբ։ Ուսանողական նպաստի ձևով ուսման վարձի մասնակի փոխհատուցումից ուսանողը կարող է օգտվել բարձրագույն ուսումնական հաստատությունների կողմից բակալավրի և մագիստրոսի համար սահմանված միջին որակական գնահատականի շեմը հաղթահարելու դեպքում։ Առաջին կուրսի ուսանողները ուսման վճարի մասնակի փոխհատուցման իրավունքից կարող են օգտվել միայն ուսումնառության երկրորդ կիսամյակից սկսած։